Մենք գիտենք, որ Հուլիոս Կեսարը ծնվել է Կեսարյան հատման օգնությամբ եւ ըստ այդմ էլ գինեկոլոգիական վիրահատությունն իր անունը ստացել է նրա անունով։ Իրականում այդպես չէ։ Հին Հռոմում Կեսարյան հատում կատարվում էր միայն այն ժամանակ, երբ հղի կինը մահանում էր, իսկ Կեսարի մայրը, ինչպես հայտնի է, ունեցել է երկար կյանք։ Կենթանի կնոջ առաջին հաջողված Կեսարյան հատումը, որից հետո եւ պտուղը եւ մայրը կենթանի են մնացել, կատարվել է միայն 16-րդ դարում։ Կեսարյան հատումը գինեկոլոգիական վիրահատություն է, որի ընթացքում պտուղը եւ ընկերքը արկանդից դուրս են բերվում արկանդի պատի վրա կատարված արհեստական կտրվածքի միջոցով։ Ըստ հունական առասպելաբանության, Ապոլոնը Աքսելպիեին հանել է նրա մահացած մոր որովայնից, նույն կերպ է ծնվել նաև Դիոնիսիոսը։ Եգիպտական, հնդկական, չինական, հունական եւ ռոմեական հին պետությունների վերաբերյալ պատմական տեղեկություններում կան բազմաթիվ տվյալներ Կեսարյան հատումների մասին։ Կեսարյան հատումը ամենահին վիրահատություններից մեկն է եղել։